2007 թվականին, երբ մեծվեցի կուսակրոն հոգեվրական, 40-որի ապաշխարության ընթացքում մշտապես խորհրդացում էի, աղոթում, փնտրում, թե որտեղ կուզենայի իմ հոգևոր ծառայությունը մատուցել Սուրբ Եկեղեցուն։ Շատ էի փապագում վանքում լինել, աղոթքի կյանքով ապրել, բայց այդ 40-որի ընթացքում միայն Տաթևի վանքն էր իմ սրտում ջերմանում, իմ մտքում պատկերանում։ Աստվածային նախախնամությամբ նշանակվեցի Տաթևի վանք, և կարծում եմ իրապես Տաթևի վանքը դարձավ իմ հոգու փրկության, երկնքի արքայության առաջնորդության և լույսի վանքը։